անհեթեթ զառանցանքով է հանդես եկել, մեկ անգամ չէ, որ նա խոսել է Երևանը, Հայաստանը, ես պատմական տարած լինելու և հետ գրավելու մասին, ինչ ասեմ, սա անհեթեթությունը և զառանցանք է, մի քանի ասպեկտով եմ ուզում սա անդրադառնալ, առաջինը անթույլատրելի է, երբ որ 21-րդ դարում որևէ երկրի առաջնորդ իր հարևան երկրի նկատմամբ տարածքային պահանջներ և փաստացի հետ վերցնելու հողերի կոչեր է անում, և եթե նայենք անունները մի պահ փոխենք կամ ժամանակաշրջանները, Ալիևը հանդես է գալիս նույն այն հայտարարությամբ իր 30-ականներին 27-րդ դարի Ադոլֆ Հիտլերը, պաստորին իդեմս Ադրբեջանի սուլթանի, մենք գործ ունենք 21-րդ դարի Հիտլերի հետ։